չեմ ուզում հիմա այդ տվյալ մարդու անուն ազգանունը տամ, բայց այդ մարդը օրինակ Գյումրու ավագանիներին ասել է մի երկու ամիս համբերեք, հեսա բան քաղաքը հետ է գալու եւ այլն եւ այլն։ Ըստ այդմ այն ինչ որ կատարվում է եկեղեցու հետ, մտածել, որ այս մարդը չէր անելու կամ կանգ էր առնելու ինչ որ միտեղ, ժողովուրդ ջան, ինքը կանգ չի առնելու, ինքը գնալու է մինչև վերջ, որովհետեւ այդ մինչև վերջն է որոշելու իր ապագան, իր ոչ միայն 2026 թվականի ապագան, ընդհանրապես իր գոյությունը այս աշխարհում։ Եթե իր մոտ ստացվում է եկեղեցու ողնաշարը կոտրել, ինչը ես կարծում եմ, որ այդպես չի լինելու։ Եթե իր մոտ ստացվի դա, ապա հավատացեք, ինքը ինչ ուզենալու է անելու է, ինքը կուզենա արտահերտ ընտրությունների կգնա, չի սпасի ոչ մի բանի։ Կուզենա կգնա, նայեք, այդ սրտիկները, որ ինքը ցույց է տալիս։ Լավ, ինձ թվում է շատ մեծ քաղաքական տեխնոլոգ կամ մեդիա տեխնոլոգ պետք չի լինել, որպեսզի հասկանալ, որ ամենայն հավանականությամբ այդ սրտիկը լինելու է իրենց ապագա ընտրությունների լագատիպը։